Երբեմն մեր ծուլության պատճառով մենք ինքներս մեզ զրկում ենք աննկարագրելից, անպատմելից, բայց ձեզ, սիրելի հեռուստադիտող, չենք զրկելու այդ աննկարագրելին ու անպատմելին տեսնելուց։ Անրիվայի թեթև ձեռքով այսօր face control-ը ձեզ է ներկայացնելու անսահման անապատը Սահարայի։ Նրանք բաժանվում են 3 հիմնական մասերի՝ լեռնային, աղի և ավազը։ Երեքն էլ խոստանում են, տեսնելու եք։ Հիմա գտնվում ենք լեռնային անապատում։ Ձեզ հետաքրքիր է ինչպես են ապրում լեռնային անապատում մարդիկ, որտեղից է ջուրը, ինչ պայմաններ ունեն նրանք բնակվում, ինչ են ուտում առհասարակ։ Ահա եւ տան մուտքը, իսկ վերևում ձեռնահետք եւ ձուկ չարաչքից պահպանելու համար։ Դուռը խուրմայի ծառից փայտ եւ այդ փայտից դուռ միջանցքն է եւ դուրս ենք գալիս ընդհանուր սրահ։ Ինչպես են բերբերների հետնորդները կառուցել ու շինել այս տները։ Վերևից սկսել են փորել, փորել մոտավորապես 6 մետր, հետո բացում են միջանցքը ու կամաց-կամաց սենյակները, որոնք ամեն մեկը ինչ-որ նպատակի ծառայում է։ Սա օրինակ պահեստ սառնարանն է, այստեղ պահվում է նպարեղեն։ Լոբին դեռ չի չորացել, մի փոքր էլ պետք է չորանա, հետո նոր կկարողանանք օգտագործել։ Տունը 400-ից ավել տարեկան է, ունեցել է մոտավորապես 3 սերունդ։ Սերունդը պատրաստել է տնական մակարոն, իսկ հիմա դրել եմ որպեսզի չորանա։ Խոհանոց։ Հա՞։ Այստեղ 37 է, այստեղ հով է, 18-ից 20 աստիճան։ Կոնդիցիոներ էլ չկա, որ ասեմ ինչ-որ տեղից միացրել է։ Ահա, այսպիսի տեսք ունի խոհանոցը, ու մարդիկ այստեղ ապրում են, եփում են, ավլում են, թափում են։ Գնանք տնջասենյակ։ Բարև սենյակ, էլի հովը։ Տեսեք մահճակալները, փայտ է, ցեմենտ է, գաջ է, ցեխ է, ես չգիտեմ, ու չգիտեմ ամուր է թե ոչ, ու մարդիկ այս պայմաններում քնում են, կամ այս մահճակալի վրա ինչ-որ ուրիշ բաներով են զբաղվում։ Հետաքրքիր է, ամուր է թե ոչ, հա՞։ Ու կավակը դեռ է։ Լսի, տոշակը ծղոտից է։ Ձեզ տանում դիտակետ, այստեղից կտեսնեք լեռնային անապատը իր ամբողջ շքեղությամբ ու գեղեցկությամբ։ Այս լրիվ ուրիշ մոլորակ է, ուրիշ քաղաքակրթություն, ոնց որ Մարս մոլորակում լինեց։ Ընդհանրապես նման չի մեր մոլորակին, ծանոթ տարածք է, պարիստները հիշեցիք, այո, այստեղ նկարահանվել է աստղային պատերազմներ ֆիլմը և թրչող ափսեները այս տարածքում էին։ Ապ, սովորության համաձայն։ Բայց տեսարանը շքեղ է, տեսարանը սարսռացնում է։ Բարև մատմատա, face control-ը քո հյուրն է։ Դիմավորի, դիմավորի, ау, այո, այստեղ էլ տեղանքը մաքրության պաչկի չի ընկնում, գույտ, սիգարետի մնացորդներ, նու չես էլ մեղադրի մարդկանց, տարածքում աղբամաններ չկան,
Իսկ հիմա գիտեք ուր ենք գնում։ Գնում ենք նկարահանման տաղավար։ Նու այն տարածքը, որտեղ նկարահանվել է Աստղային պատերազմներ ֆիլմը, եւ այդ տարածքը ծառայել է որպես նկարահանման տաղավար։ Ամեն շատ պարզ է։ Գնացինք։ Եվ մենք տեղանքում ենք։ Լինեք մատմատայում, անպայման եկեք ու տեսեք տեղանքը, որտեղ նկարահանվել է ֆիլմը Star Wars։ Մուտքը 30 ցենտ, մտանք։ Այստեղ ամեն ինչ այնքան խառն է։ Ահա։ Արդեն հասկացա։ Ահա։ Բայց խելացի են լեռնային անապատի բնակիչները։ Դեկորները թողել են ոնց կա եւ տեղանքը օգտագործում են գումար աշխատելու համար։ Բար, սրճարան, ռեստորան, իսկ այս սենյակում հետքերն են առաջին սեզոնի։ Մուտքը եւ նկարները ամբողջ առաջին սեզոնի պատմությունը կարող եք տեսնել այս սենյակում։ Առաջանանք։ Հենց կենտրոնում գլխավոր դեկորն է եւ բարը։ Ամեն բան նույնն է, ոնց առաջին սեզոնը։ Գոնե այս ֆիլմի պրոդյուսերները գիտեն, որ միլիոններ են բերում Թունիսին։ Խնդրեմ, ամեցեք։ Խոսեցինք բարից, խոսեցինք ուտելու տեսարանից։ Իսկ ձեզ հետաքրքիր է, որտեղ ենք նկարահանելու մեր ուտելու տեսարանը, ռեստորանում։ Իսկ ինչ ենք ուտելու, կուս, կուս։ We're catching dreams from the everyday street life. And though our hearts are of the open world, our minds are far away. And if you speak to the quiet man, speechless, our efforts way outside the city lights, our minds beyond repair. Ու ես դարձել եմ իսկական տապակա։ Մարմնիս վրա զգում եմ արևի յուրաքանչյուր ճառագայթը։ Տրագլադիտների ավանում տրագլադիտ ռեստորան։ Փնտրեք, հեշտ կգտնեք։ Ուրեմն իմ դիմաց տեղական հացն է, կոչվում է բրիկ եւ աղցան։ Այստեղ ասում են կանաչ աղցան։ Չէի վերցրել անձեռոցիկը, ես ներողություն։ Մեկ-մեկ դինում է արևիցը։ Ինչ որ անսովոր համադրություն է։ Ուզում եմ եզրակացություն անել, բայց չի ստացվում առանց մեկնաբանության։ Փորձենք հացը, այն տիպիկ Աֆրիկայի հյուսիսի բնորոշ է, մինչուկը տարբեր է լինում, լինում է ձկով, այստեղ ձվով է։ Ու կանաչի կա։ Բրիտանի համունի։ Պետրուշկան իր մասին զգացնել տալիս է, բայց ես որ լինեի, օրինակ օգտագործեի թարխուն։ Ես հիմա կսկսեմ ուտել կուսկուսը։ Մի փոքր նախապատմության մասին, ուրեմն ինչպես է այն պատրաստվում։ Երկու կացաներ են, շուկրան, իրար վրա, ներքևում ջրի մեջ եփվում է կարտոֆիլը, սոխը, մի խոսքով սոուսը, իսկ երկրորդ կացայի մեջ արդեն կուսկուսն է, ներքևից պարը բարձրանում է, պարի վրա սկսվում է եփվել այս կուսկուսը։ Սկսենք սոխի չափաբաժինները, շատ մեծ են։ Այնքան փափուկ է։ Ոյ։ Կծույա։ Սոուսը կծույա։ Այնպես, ինչպես ես սիրում եմ։ Մամ կներես, բայց պետքա ուտեմ։
Ճիշտ է, գծու է, բայց շատ համով է։ Մեկ-մեկ մաման ասում է, շատ գծու, մի կեր այդ տղա, բայց դե որ համով է, չեմ կարում ինձ տոստամ։ Եվ միսը, ոչ խարի, ես ձերքերով, հա, լավ եփել են։ Համով է։ Ով, շատ կերանք, շատ-շատ, դեսերտ, սա դեղցի և թզի խառնուրդ է։ Ու շատ համով, ես ես վերցնեմ ինձ հետ։ Հո համով է։ Այ հիմա ձեր ուշադրության ենք ներկայացնելու ավազե Սահարան, լրիվ ուրիշ հեքիաթը, իսկ ֆորսաժն ապահովելու է Կրոմբախերը, ահա։ Ես պատրաստ եմ։ Շարժվեցի։ Հետևից չախտոտենք տարածքը, ես ուզում եմ խմել բացառիկ նկարահանումների ու տիեզերական գեղեցկության համար։ Անապատում ես մենակ Կրոմբախերի հետ։ Ձրա մասին կարելի է երազել։ Մաղթում եմ բոլորիդ բարի գիշեր, կհանդիպենք առավոտյան։Բարի առավոտ, բարի առավոտ սիրելի ճամփորդասերներ, մեր նկարանող թիմը մի տումնավոր չգնաց հյուրանոց, այո գիշերել ենք մեքենայով, ինչու, որ բաց չթողնենք պահը, լուսա բաց է, ստեղտևում է վարկյաններ, արտնանում է անապատը, ես ու ինձ հետ դուք, սա այն է, ինչ կոչվում է զարթոնք, բարի լույս։ Պաստորեն քամին ու ջուրը ոչ միայն կառուցողի կարգավիճակում են, այլ նաև ոչնչացնողի։ Այո, ոչնչացնողի։ Կամի քաղաք, ինչը մնացել է անապատային ավազի տակ, կոչվում է Մերյալ քաղաք։ Այն, ինչ բացվում է ձեր դիմաց, քամու և ջրի արդյունք է։ Փոքրիկ էքսպերիենս։ Ուշադրություն, որպեսի համոզվեք, որ սա Սահարայի ավազն է, տեսեք, աղը ոնց է կոշտանում խոնավությունից, այդպես է, զարմանք, զարմանք ամենք հայլապոխի, առաջանանք, այստեղ կայլելուց էլ պետք ազգուշ լինես, ու ամենուր նա ես, որտև ավազը սահում է, ուրեմն տեղի իշխանությունները որոշում են կայացրել նման վայրերում ստեղծել պարիսպներ։ Այս պարիսպները ծառայում են ընդամենը 2 տարի, ինչի համար են կառուցվում պարիսպները, որպեսզի կանգնեցնեն արագությունը քամու։
Այստեղից շատ պարզ երևում է մի քանի տներ, ֆերմաներ, դե իսկ մնացածը ավազի տակ։ Թվում է եղածը բան չի, հա, սովորական ավազ է։ Մենք էլ ենք այդ ավազը տեսնում, վերցնում, շոշափում, մեկ-մեկ ուրախանում, երբ նրանք լավ լողափերում են։ Բայց արի ուտես, որ ավազը կարող է մահացու հարված հասցնել։ Եվ մի հոգու չէ, երկու հոգու չէ, մի ամբողջ քաղաքի։ Փաստորեն, այս պարիսպները ստեղծել են նաև նրա համար, որ փրկեն քաղաքը դիմացին։ Նու, վերջ, տեսանք, հասկացանք, շարունակենք մեր ճամփորդությունը, շարժվենք դեպի աղի լճեր, որոնք ցամաքել են։ Մենք նմանատիպ աղի լճեր տեսել ենք նաև Կիպրոսում, Լարնակայում, հիշում եք, բայց ասում են տարբերությունը ակնհայտ երևում է։ Գնանք միասին, տեսնենք այդ տարբերությունը, եթե կարողանանք գնանք էլի, իհարկե։ Ու մեր հաջորդ կանգառը, հիշում եք, հաղորդման նախաբանում ես ասացի, որ անապատները բաժանվում են 3 հիմնական ճյուղավորումների, եւ ահա վերջինը, աղի։ Ժամանակներ է լինում, որ տարածքում ջուր է, աղի, իսկ հիմա այն դարձել է անապատ, աղի անապատ։ Տեսեք միանգամից ոնց են փոխվում լոկացիաները, տպավորությունները ընդհանրապես անապատի մասին, բնությունը, ֆլորա, ֆաունա, ամեն ինչ փոխվում է ամեն քայլափոխի։ Հիմա դիմացս լրիվ ուրիշ տեսարան է, այստեղ ավազ չկա, բայց սա էլ համարվում է անապատի տեսակ։ Ասում են, այս աղի լճերից գոյացած աղը ամենահամովն է, եւ այն արտահանում են տարբեր երկրներ ու պահանջարկ ունի։ Հիմա տեսնենք, մարդիկ իրենց խոսքին գեղարվեստական մաստվել են, թե ոչ։ Գնում ենք, փորձենք աղը անապատին։ Սա էլ որպես ապացույց, այստեղ եղել է face control-ը։ Ես դա արեցի, հիմա փորձենք աղը, որպեսի թարմ աղ փորձենք։ Աղի է, դե ես այդքան աղի ուտող չեմ ու չգիտեմ հիմա որակական առումով լավն է, վատն է, բայց դե որ ասում են, ուրեմն մեջ մի բան կա։ Ասես, մեր մեջից աղի սիրողը դու ես, փորձես։ Գնանք շրջենք անապատով, ուզում եմ ձեզ ցույց տալ աղի անապատի գեղեցկությունը։ Եվ մենք հասանք Տոզեր քաղաք, տիպիկ արաբական մշակույթ, դե իսկ ճարտարապետությունը շատ գեղեցիկ է։ Այս փոքրիկ աղյուսները քաղաքը դարձնում են էլ ավելի տուրիստական, գեղեցիկ ու շատ լավը։ Face control-ին պետք է դիմավորել արժանվույն, իսկ եթե մշակույթով հարուստ քաղաք, ուրեմն մշակութային շրջագայություն։ Նեժի ջան, բարև, մարհաբա։ Հա, այսպես էլ ապրում ենք, գնում ենք օազիս, խապկանք, գեղեցիկ, ա, let's go my friend, let's go։ Ընտրելուց կընտրեք հենց այս տարբերակը սիտի տուրի համար, որովհետև կարգը մի առանձնակի տպավորություն է ստեղծում։ Ահա եւ տպավորությունը կրկնակի դարձնող աղյուսները։ Աղյուսներ, դուք արժանանում եք իմ ծափարություններին ու բրավոներին։ Respect. Հնում
եւ հիմա խորման հանդիսացել է Թունիսի այցեքարտը։ Հիմա մենք գնում ենք տեսնելու բնական օազիս, որտեղ աճում են շատ խորմաներ։ Արի։ Neji, my friend, շուկրան։ Իլա լիքա։ Իլա լիքա։ Իլա լիքա։ Իլա լիքա։ Ժամանակները փոխվում են, արժեքները փոխվում են, բայց տպավորությունները մնում են նույնը։ Անպայման խորհուրդ եմ տալիս, կարքով, կարքով եկեք ու տեսեք խորմաները։ Ես ինչ շատ են, ինչ շատ են։ Մի այսպիսի հաստափոր պալման տալիս է ուշադրություն, մոտավորապես 500-ից 700 կիլոգրամ խորմա, իսկ մի ճուղը 10 կիլոգրամ խորմա։ Գեցես, ապրես, ապրես։ Խորմաները գետնին թափված են կիլոգրամներով, իսկ մեզ մոտ մի կիլոգրամի արժեքը 3000-ից 4000 դրամ, եթե ես չեմ սխալվում։ Խաղողի վազեր, թզենիներ, նռնենիներ, ես Թունիսյան դրախտուղը։ Հիմա մի բան եմ ասում, որը ինձ թվում է չգիտեիք, կամ գիտեին միգուցե քչերը։ Պալման դա ծառ չէ, դա գիգանտ խոտ է, ապացուցում է։ Իսկ ես գիգանտ խոտը ապրում է 4000-ից 5000 տարի։ Իսկ տարիքը ինչպես են որոշում։ Օրինակ, այս մի շրջանը, սա մի տարի, այս մի շրջանը 2 տարի, 3, 4 ու սենց միջև վերջ։ Իսկ վերևում խորմաներն են։ Հոյ, ուտեմ ձեզ։ Ժամանակին, երբ տեսնում էի նկարներով օազիս, այլ պատկերացում էր ինձ մոտ։ Հիմա կամաց-կամաց պատկերացումս փոխվեց։ Անընդհատ ուզում ես քայլել ու քայլել, բայց դե հոգնում ես։ Շատ լավ է, որ կան հա այսպիսի փոքրիկ կանգարներ, մենք ասում ենք հոլիկներ, որտեղ կարելի է նստել ու հանգստանալ։ Բայց շունչ քաշելու ժամանակ չկա, մեզ սպասվում է հյուրասիրություն։ Գնանք տեսնենք ինչ են հյուրասիրում։ Ասենք ձևավորումը շատ գեղեցիկ է, ադամաթզի տերևներ, ռեհան կանաչ և խուրմա, մսոտ։ Սիրելի բարեկամներ, այն ինչ մենք ուտում ենք Հայաստանում, այդ խուրմա չի, ուզեմ ասում, այդ կլինեք Թունիսում, բնական օազիսներում, ուտեք ու կհիշեք Տիգրանին։ Իսկ սա ես կվերցնեմ ինձ հետ։ Դե իսկ հիմա փոքրիկ էքսպերիենս, իմ ձեռքում երկու միանգամյա օգտագործման բաժակներ են, մենք ձեզ ցույց կտանք, թե ինչ հետաքրքիր բնական հեղուկ է ստացվում խորմայից։ Հա՞, եվ առաջին բաժակում առանց դրոժի այն կարող է մնալ ընդամենը 2 օր, դրա համար պետք է արագ խմել։ Քաղցր, գիտեք ոնց, ոչ թե հյութ, այլ կոմպոտ։ Առաջացանք, երկրորդը, դրոժով և պահած մի քանի օր, արդյունքում ստացվել է գինի։ Դառնությունը կա, բայց ընկերներս ճիշտ էին ասում, փայտի համը զգացվում է։ Դե սենց է, տարիներ առաջ կարելի էր և զովանալ, և հարբել խորմայից։ Ուայ, չել, բայց ոնց է հնարավոր, այդ քեզ բան։ That's good. Այսպես է լինում բերքը ավարտվում։ Ինչքան է ստանում սրա համար։ Համոժնը պապրովում են։ Can I come? Ասա հանգիստ քո համար կարքով։ Պորտոդ իրա բարձրանը։ Չէ, ոնց կնի։ Ինգեր, անպայման։ Չէ, ես ասում եմ, մեզ հիմա հավեսով կամազով էր տնեք, մեզ պետք էր ես մեզ։
Մի փոքր խոսեմ տպավորություններից։ Դու անսովոր ասկզբից, բայց որ տեսնում ես, ինչ որ մեկը բարձրանում է, հայավարի մեջը ցանկություն առաջանում, դու նույնպես փորձես։ Առաջի երկու քայլերը դժվար են։ Հետո կամաց-կամաց ամեն բան կարգավորվում է։ Նու սիրով կգայի ու կմասնակցեի տուրիստների հետ բերքահավաքի։ Իսկ ընդհանուր տպավորությունները գերազանց են։ Եվ հյուրասիրությունը, եւ էքսկուրսը, եւ մեզ կարգերով էստեղ բերելը, մի խոսքով, անռիվա դու կյանք ես։ Այո, my friend, let's go. Նաժի, let's go. Okay. Մենք շարժվեցինք։ Գերազանց է, գերազանց, գերազանց։ Բայա խալիա։ Գնացի, գնացի։ Հայ, այսպես էլ տունիստիները սովորում են մեր ոսկերնիկ հայերենը։ Again, գնացի։ Գնացի։ Yes. Օ Տունիզիա, ցաղա, ցաղա։ Ու ես 6 ժամ անապատից եկա հասա Համամետ։ Ինչու՞, որ առաջիկա օրերի ընթացքում բնակվեմ The Orange Garden-ում։ 5 աստղ։ Ամենալավը face control-ի համար։ Thank you, sir. Hello, good morning. Thank you. Մտենք տեսնենք, հա? Բացվեց։ Դե զարմանալու է, ու այս բացականչությունները սիզուր չէ։ Ինչ կա իմ սուրճ սենյակում։ Սուրճի ապարատ, թեյի ապարատ, սպասք, պլազմա, սառնարան, ամենուր ծաղիկները։ Ռոմանտիկա։ Պետք է հավաքել այս ծաղիկները։ Պետք է հավաքել այս ծաղիկները։ Ու ամենահետաքրքիրը գիտեք որն է, որ իմ ընդհանուր սենյակից բացվում է տեսարան դեպի սանհանգույց։ Ո՞նց եմ նայվում։ Իսկ այստեղից երազանց է, լսի, այստեղ էլ կան ծաղիկներ։ Ու այստեղից էլ մտնում ենք կրկին ընդհանուր սենյակ։ Խալատներ միանգամյա օգտագործման և համեցեքի համամ։ Տեսնենք պատշգամբից բացվող տեսարանը։ Համշամ, բացում ենք ոտքից գլուխ։ Նման եմ նապալում Բոնապարտին։ Մի քանի գործողություն եմ անում։ Առաջին գից ու դեմ դիմաց ինձ ողջունում է միջերկրական ծովը։ Էլի չզսպեցի էմոցիաներս։ Բայց մենք եկել ենք այստեղ ոչ թե վայելելու, այլ աշխատելու եւ ձեզ ցուցադրելու։ Էնպես որ մի երկու ժամ կհանգստանամ ու էլի կճանապարհվենք դեպի Սահարա։ Այնտեղ ձեզ սպասում են բացահայտումներ եւ ջիպինգ։ Էնպես որ քնելու մահճակալը ինձ սպասում է։ Ու մենք սիրելի հեռուստադիտող ձեզ հետ միասին գտնվում ենք Բերբերների գյուղում։ Կոչվում է Շիբիկա։ Ու այո, այս հաղորդման շրջանակներում դուք ինքներդ հասկացաք, որ անապատը նաև լեռներ են, նաև օազիսներ են եւ խորմաներ։ Իսկ 12 կիլոմետր այն կողմ գտնվում է Ալժիրը։ Նու սա համարյա սահման է եւ Ատլասյան լեռնաշղթան է։ Հետաքրքիր ուղևորություն է սպասվելու։ Քարանձավներով, ջրվեժներով եւ օազիսներով։
Այնպես որ զինվեք համբերությամբ գնացինք։ Ու մեր էքսկուրսը սկսվում է հին քաղաքով։ Արևներն ասում է։ Դե ուշադրություն դարձրեք տան պատերին։ Այստեղ հիմնականում օգտագործել են քար եւ կավ։ Ստվեր։ Ոնց էի կարոտել ես քեզ։ Նեղ կածաններ ու տներ, շատ տներ։ Ասեմ ձեզ փոքրիկ գաղտնիք, որքան բարձրանում եք վերև, այնքան տեսարանը էլ ավելի է գեղեցկանում։ Հիմա տեսեք կոնտրաստը, ժայռեր, օազիս եւ անծայրածիր անապատ։ Գիտեք, ես ուզում եմ, որ այս տեսարանը ձեզնից եւ յուրաքանչյուրը տեսնի։ Այն իսկապես արժանի է ձեր ուշադրությանը։ Հին քաղաքի ավերակները նույնպես շատ պարզ երևում են։ 1969 թվականին Ալժիրում եղել են հորդարատ անձրևներ, իսկ անձրևաջրերը լեռներից հոսել են ու թողել են այս ամենը ջրի տակ։ Պատճառը, այո, տները կառուցված են եղել կավից եւ քարից։ Գնացինք։ Լավելի, լավելի ջուր։ Որտեղից? Ինձ բացադրեք որտեղից։ Ջրվեժ եւ պալմաներ։ Գնանք։ Լավելի։ Ասում եմ, ինչի ես դու ինձ տանջում, որովհետեւ ամենագեղեցիկ տեսարանների համար պետք է չարչարվել։ Կածանը իրենից ենթադրում է մոտավորապես 3 մետր ժայռերի հետ շփում։ Վալա, մենք արդեն տեղում ենք։ Տեսարանը խելագարվելու։ Ու գիտեք ոչ որն է, որ ինքը դոզանք ես տալիս է քիչ-քիչ։ Այսինքն մի փոքր բարձրանում ես, այն որ թեթև դոզա։ Վերև ես բարձրանում, դոզան արդեն հասնում է կիսով չափ, եւ այստեղից արդեն չգիտեմ ներքևում ինչ է սպասվում, բայց այստեղից տեսարանը իսկապես ֆանտաստիկ է։ Արևն էլ իր գործը անում է, այս ժայռերը դառնում են գունախեղդ։ Այո, խեղդված գույների մեջ։ Մի բան էլ ասեմ, դոզան կրկնապատկենք։ Ուրեմն 10 միլիոն տարի առաջ այստեղ եղել է ծով, եւ մենք փաստորեն քայլում ենք ծովի ընդերքով։ Այսպիսին է ծովի կայսրությունը։ Մենք ձեզ հետ միասին հիմա գտնվում ենք ծովի մակարդակից մոտավորապես 136 մետր բարձրության վրա։ Համաշխարհային բանկի ներդրումները իհարկե երևում են։ Տուրիստները կոմֆորտով կարող են իջնել դեպի Ջրվեժը։ Շահրիզադե, ջուրը չմտնես, գալիս է։ Այ հիմա կարելի է ստուգել սկզբնաղբյուրը լեռներից եկող սառնորակ ջրի։ Բարխտնի տակ է։ Էս ինչ լավն է, էս ինչ մաքուր է։ Սարերից, լեռներից իջնող ջուրն է։ Բայց այն սառնությունը չունի, ոնց որ մեզ մոտ Հայաստանում։ Դե հասկանալի է, միչև գալիս հասնում է ներքև, ջերմաստիճանը իրեն ասում է օդի, ու ջուրը տականում է։ Արդյունքում, ահա, այսպիսի օազիս։ Այս պալմաները, այս լճակը, ու այս ժայռերը ստեղծում են բիբլիական ատմոսֆերա։ Ու այս ամենից ոչ թե գրամներով, այլ տոննաներով հաճույք է ստանում։ Ֆանտաստիկա։ Ֆանտաստիկա։ Արժեր։ Այսքան չարչարվել արևի տակ, գալ ու հասնել այստեղ։ Մեր թիմը անում է ամեն բան, որպեսզի այս հաղորդումը հիշվի եւ մնա ձեր տպավորություններում։ Netflix-ը 2 տարի առաջ որոշել է սա հարայվ նկարահանել գեղարվեստական ֆիլմ։ Պատմական դեկորացիան մնացել է մինչ օրս եւ դարձել է տուրիստների համար որս։ Իսկ դուք ինչ մտածում եք, իսկական քարեր են։ Ոչ, ընդամենը դեկորներ։ Լավ, ինչևէ։ Այո, մարդիկ թիվ թվաբանություն են ծախսում նմանատիպ դեկորացիա ստանալու համար, նմանատիպ նկարահանման տաղավար ստանալու համար։ Արդյունքում հանում են այդ ամենը։ Իսկ եթե սաֆարի,
ոչ միայն դեկորներ, այլ նաև ջիպինգ, raft, sunset. Գնացինք. Ջիպինգը ըմբոր թույն եւ ամենահետաքրքիրը գիտեք որտեղ մայրամուտի անցումը դեպի լուսնի շատ գեղեցիկ էր ու տպավորիչ իսկ մենք եկանք ու հասանք կրկին աստղային պատերազմների դեկորացիաների այսպես է հենց տեսնում են տուրիստների թարմ տուրիստների միանգամից մոտենում են լուսանկար վաճառում են հուշանվերներ եւ պահանջում են հետո դրա համար գումար եթե ասում են սա փոքրիկ նվեր է չհավատակ, որովհետև հետո սենց դենց գումար վերցնելու են։ Պերսոնաժների հագուստներն են, որոնք ի ցույց են դրվել որպես գովազդ, ու գովազդը աշխատում է, ես ձեզ ասեմ։ Երեք, մենք ձեզ ցուցադրեցինք բնականը, իսկ սա դեկորացիա է, կառուցվել է ֆիլմի համար։ Իսկ այստեղից դուրս էր գալիս Skywalker-ը։ Մտաբերեք էպիզոդը եւ հիշեք ֆիլմը։ Ну, տպավորիչ է ընդհանուր էքսկուրսը։ Հագեցած է, հասկանում եմ։ Տեսնես ֆիլմի պրոդյուսերները այս ամենի համար տոկոսներ ստանում են թե ոչ, որովհետև տուրիստների հոսքը ահռելի։ Տպավորությունները Վայրի Թունիսից եւ Սահարայից լավն են։ Խորհուրդ եմ տալիս, անպայման եկեք ու տեսեք։ Գոնե մի անգամ ու նույնչափ տպավորություններ ստացեք, որքան ստացա ես այս 3-4 օրերի ընթացքում։ Ֆանտաստիկ էր ամեն բան։ Շնորհակալություն Անռիվա։ Ովքեր բաց են թողել հաղորդման տեսագրությունը, մեզ փնտրեք համացանցում, ինտերնետային պորտալում ամենուր կանք։ Հաջողություն, կհանդիպենք շատ շուտով։